Թող փառավորվի ամենասուրբ երդությունը Հայրը որդին և Սուրբ Հոգին, ամեն։ Այսօր եղանակը անձրևոտ, ասես ահագին մարդկանց մոտ ճնշումներս ընկնում, աչքներս կպնում, բայց աշխատեք չքնել, սիրելի քույրեր, եղբայրներ, և լսել Աստծո խոսքը, որ եկեղեցին այսօր առաջարկում է, որ մենք ընթերցենք և դրա վրա ուրեմն մտածենք։ Անցյալ անգամ մենք զրուցեցինք, որ առաքելական Սուրբ Եկեղեցին իզուր չի էս կիրակիների անունները դրել, և տրամաբանություն կա սրա մեջ, ներքին տրամաբանություն կա մարդու հոգևոր կյանքի աճման, քրիստոնյայի հավատի կյանքի վերաիմաստավորման, վերալիսկավորման, և ահա անցած անգամ տնտեսի կիրակին էր, և եկեղեցին մի քանի բանի վրա ուզում էր, որ մենք ուշադրություն դարձնենք, զրուցեցինք սրա մասին, Սուրբ Պողոս Առաքյալն էլ ասում է, որ մենք տնտես ենք Աստծո տնտեսության մեջ, և տնտեսից ավել բան չի պահանջվում, միայն թե հավատարիմ լինի։ Առաքյալները իրենց իրոք տնտեսներ էին զգում, ոչ թե տերեր, ոչ թե իշխանավորներ, այլ տնտեսներ։ Եվ ում տնտեսություններ սա, Աստծո տնտեսությունն է, ասում է Պողոս Առաքյալը։ Մեկ ուրիշ տեղ Անանիայի և Սափիրայի դեպքը հիշելով, երբ որ շնորի շրջան էր եկել Սուրբ Հոգին, ամբողջ լեցունությունով եկեղեցու մեջ գործում էր, մարդիկ սկսել էին առամարել այս աշխարհիկ աճիկները, աշխարհիկ կյանքը և այլն, և իրենց ունեցվածքը վաճառում էին ամբողջությամբ, բերում տալիս էին եկեղեցուն, տալիս էին առաքյալներին, բայց սա հոժար սրտով էր արվում, ոչ մեկ այսպիսի բան հրահանգ չկար, այսպիսի պատվիրան չկար, բայց մարդիկ այսպես ոգևորված հոգևոր կյանքով այս բանը անում էին, և Անանիան և Սափիրան այս ամուսինները որոշեցին նույն բանը անեն, բայց արտաքնապես, այսինքն իրանց ունեցվածքը վաճառեն, բերեն առաքյալներին տան, բայց մի մասը պահեն, արտաքնապես դուս կգար, որ ամբողջությամբ տվել են, բայց իրականում իրենք, ուրեմն, իրենց սիրտը չեն կարողացել արծաթասիրությունից ազատագրել։ Սա առաջի դեպքն էր այդ եկեղեցու, նոր ստեղծված եկեղեցու առաջի դեպքն էր կեղծավորության, և այս թթխմորը շատ վտանգավոր կարող են լինել։ Երբ որ Պետրոս Առաքյալը հանդիմանեց խաբեության համար, ասեց, դու ոչ թե մարդկանց սուտ խոսեցիր, այլ Աստծուն։ Ինչու՞, ասում է, Սուրբ Հոգուն սուտ խոսեցիր, որովհետև Պետրոս Առաքյալը, որ Հիսուսի կողմից ձեռնադրվել էր առաքյալների ղեկավար, եկեղեցու անկյունակար և եկեղեցու գլխավոր առաքյալներից մեկը, կամ ամենագլխավոր առաքյալը, Սուրբ Պետրոսը հասկանում էր, որ այդ իրա տնտեսությունը չի, դա Սուրբ Հոգու տնտեսություն, նա ինքը տնտես է, և ինքը ուզում էր շատ հավատարիմ լիներ այդ տնտեսության մեջ։ Ահա շնորը օրենքից ավելի մեծ է, և օրենքի գործերը ինչ որ պահանջում է, շնորի տակ եղողներս չպտի բավարարվենք այս օրենքի գործերով, մենք ավելին պիտի անենք Աստծո համար։ Ինչպես Հիսուսն էլ իր աշակերտներին ասում էր, եթե ձեր արդարությունը դպիրների և փարիսեցիների արդարությունից ավելի չլինի, դուք չեք մտնի երկնքի թագավորություն։ Ուրեմն, եթե մեր արդարությունը այն ինչ որ օրենքն է պահանջում, դրանից ավելի չլինի, մենք չենք մտնի երկնքի արքայություն։ Սա ոչ թե ես եմ ասում, այլ Աստծո խոսքն է ասում, Տեր Հիսուս Քրիստոսն է ասում, այնպես որ այսօր կկարդանք, ամեն մեկս մեզ արդար չհամարենք, եթե նույնիսկ օրենքով քննենք մեր գործերը, հին ուխտի օրենքով, կտեսնենք, որ շատ-շատ թերի ենք նույնիսկ այդ օրենքի գործերի մեջ, բայց շնորի շրջանում Տերը ուզում է, որ մենք հոժար կամքով սրտանց ուզենանք Աստծո ավետարանը ապրել, և մի նայեք ձեր աջ ձախ կողմերին, մտներումդ ինչ-որ մարդիկ թող չգան, որոնք սխալ են ապրում, կեղծավոր են ապրում և հաջողություն են, այս հաջողությունները ստից հաջողությունները, են ինչ որ կատարվեց Անանիայի և Սափիրայի հետ մի վարկյանում, մեր հետ կատարվելու է Դատաստանի ժամանակ, եթե կեղծավոր ենք ապրել, ուղղակի Տերը հիմա ժամանակ է տալիս, որպեսզի ապաշխարենք, և այս ապաշխարության շրջանը, այս 40-օրյա պահքը դրանց
համար այսպիսիններից համար շատ լավ ուրեմն օրեր են, ուրախության օրեր են, քանի որ եթե մարդը ապաշխարում է, Սուրբ Հոգու ուրախությունն է ուրեմն գալիս։ Եվ այսօր այս տնտեսությունի Աստծո տնտեսության ամենամեծ գործը, մենք որպես տնտեսներ ամենամեծ գործը, որ կարող ենք անել, սա աղոթքն է։ Դրա համար եկեղեցին այսօր խոսում է աղոթքի մասին, հիմնականում աղոթքի մասին, ինչպես պետք է աղոթել, երբ պետք է աղոթել, և խոսում է նաև աղոթքի մեջ հարատև լինելու մասին։ Սա շատ կարևոր է, որ մենք հասկանանք, որովհետև նորից ուզում եմ հիշենք, նորից ուզում ենք սովորենք սա, որ Աստծո եկեղեցին մերը չի, Աստծո եկեղեցին Աստծո տնտեսությունն է, և Աստված է որոշում, Սուրբ Հոգի Աստված է որոշում, ով ինչ պետք է լինի այդ եկեղեցում, և մեզանից պահանջում է, որ հավատարիմ լինենք, ինչ որ Աստված մեզ ասում է, այդ տեղ էլ հավատարիմ լինենք, և ոչ բոլորը կարող են ղեկավար լինել, հովիվ լինել, չգիտեմ ինչ լինել, բայց այսպես Պողոս Առաքյալը նշում է իր թղթերից այդ Սուրբ Հոգին, ում ինչ մեկին առաքյալներ ա դրել, այսպես երեսներ ա դրել, մարգարեններ եւ այլ եւ այլն, բայց ուրեմն դրանք ոչ բոլորը կարող են լինել, բայց բոլոր հավատացյալները առանց բացառությամբ կարող են աղոթող լինել, ոչ թե կարող են, այլ պարտավոր են աղոթող լինել։ Ահա հիմա կարդանք Ղուկասի ավետարանի 18-րդ գլխի այդ հատվածը, Փառք օրը որդուն Սուրբ Հոգուն ամեն, և նա մի առակ ասաց նրանց այն բանի վերաբերյալ, թե ամեն ժամանակ պետք է աղոթել ու չվահատվել։ Տեսեք, անցած անգամ, երբ որ կարդացինք տնտեսի առակը պատմվեց, հետո Հիսուսը բացատրեց ինչի համար է պատմվել այս առակը։ Այստեղ հակառակն է, սկզբից ասում է ինչի համար, Ղուկաս ավետարանիչ ասում է ինչի համար պատմվեց այդ առակը, հետո նոր առակն է պատմում, ու նորից կարդանք ինչի համար պատմվեց այս առակը։ Ամեն ժամանակ պետք է աղոթել ու չվհատվել, հասայա հիմնական նյութը առակի, ամեն ժամանակ պետք է աղոթել ու չվհատվել, այսինքն այն դասը, որ մենք ուզում ենք սովորել այս առակից, սա է, որ մենք բոլորս պետք է ամեն ժամանակ աղոթենք ու չվհատվենք։ Ինչի համար աղոթենք։ Մենք կարող ենք հիշել ավետարանի խոսքերը, ամեն բանի համար աղոթ կարեք, ամեն բանի ինչ է, ամեն բան, այո, տնից դուրս գալուց աղոթեք, ներս մտնելուց աղոթեք, փառք տվեք Աստծուն, որ անփորձանք հետ եկաք, կամ փառք տվեք Աստծուն, որ փորձանքով հետ եկաք, ամեն բանի համար աղոթ կարեք, փառք տվեք Աստծուն, որ այսօր այստեղ եք, աղոթ կարեք, որ քարոզիչը իր գլխից բաներ չբստրի, ապա Սուրբ Հոգու առաջնորդությամբ քարոզի, աղոթ կարեք, որ ձեր սիրտը Աստված նախապատրաստի, որպեսզի այդ սերմը ընկնելով պտուղ տա, աղոթ կարեք, որպեսզի այդ պտուղը դուք տաք և հոգևոր պտուղները շատանան մեր ազգի մեջ, մեր եկեղեցու մեջ, որպեսզի մեր ժողովուրդն էլ տեսնի մեր լույսը, լուսավորվի ես խավարը, որ սատանան խավարով պատել է, և այսպիսով Հիսուս ասում է, որ ամեն ինչի համար աղոթ կանենք, մարմնավոր կարիքների համար, հոգևոր կարիքների համար, եթե իմաստությունից պակասել եք, աղոթ կարեք, ասում է Սուրբ Խոսքը, և Տեր Աստվածը ձեզ իմաստություն կտա, և ամեն բանի համար պետք է աղոթ կանել։ Մեկ ուրիշ տեղ Հիսուսը ասում է, աղոթ կարեք, որպեսի փորձությունների մեջ չընկնեք։ Հիշում եք, ուրեմն, եթե մենք Աստծո խոսքը հիշենք կամաց-կամաց, կարող ենք հիշել, որ անընդհատ պետք է աղոթ կանել, ամեն բանի համար պետք է աղոթ կանել, և ահա մենք տեսնում ենք, որ այս առակն էլ պատմելուց գրված է, և նա առակ ասեց նրանց այն բանի վերաբերյալ, թե ամեն ժամանակ պետք է աղոթել ու չվհատվել։ Ինչու չվհատվել։ Մոտավորապես պատկերացրինք, որ ամեն ինչի համար պետք է աղոթել, բայց ինչու չվհատվել, որովհետև շատ անգամ Տեր Աստվածը մի քիչ ուշացնում է պատասխանը, և մենք չենք դիմանում, չենք կարողանում հարատևել, մանավանդ մենք հայերս ոգևորվող ժողովուրդ ենք, մեկ անգամի համար հանճարեղ ժողովուրդ ենք, բայց անընդհատությունը մեր մեջ միշտ կաղում է, մենք հարատև չենք, մենք մի անգամ կարող ենք ընտիր մի բան անել, հետո տեսպես շարունակել, դրա համար պետք է մենք որպես քրիստոնյաներ գոնե մենք այս բանը
ես բանի բանը ծուղվել եւ չվհատվել աղոթքի երբ որ ուշացնում ա Տերը մի քաղաքում մի դատավոր կար որ Աստծուց չէր վախենում եւ մարդկանցից չէր ամաչում եւ մի որբևայրի էլ կար նույն քաղաքում որ նրա մոտ էր գնում ու ասում իրավունքս պաշտպանել իմ թշնամուց եւ նա որոշ ժամանակ չկամեցավ սակայն հետո իր մտքում ասաց թեև Աստծուց չեմ վախենում Եվ մարդկանցից չեմ ամաչում, բայց քանի որ այս որբևայրին հոգնեցնում է ինձ, պետք է նրա իրավունքը պաշտպանեմ, որպեսզի այլևս չգա եւ ինձ չանհանգստացնի։ Եվ Տերը ասաց. Լսեցեք, թե անիրավ դատավորը ինչ է ասում։ Իսկ Աստված իշխան էլ համբերող լինի, միթե իր ընտրյալների համար արդարությունը չպտի պաշտպանի, որոնք գիշեր ու ցերեկ աղաղակում են իրեն։ Ասում եմ ձեզ, թե նա շուտով նրանց իրավունքը կպաշտպանի, բայց մարդու որդին, երբ գա, արդյոք հավատ կգտնի երկրի վրա։ Տերը ասաց, լսեցիք ինչ ասում, թե ինչ ասում անիրավ դատավորը։ Անառակ որդու առակի մեջ այդ հայրը որպես բարի մարդ, որպես սիրող հայր, Աստծո այսպես խորհրդապատկերներ, սիմվոլներ, Եվ համեմատվում էր, ինչպես այդ հայրը ընդունեց անառակ որդուն, Աստված էլ պատրաստ է ընդունել մեզ, եթե ապաշխարենք, ինչպես հայրը նկատեց, ոչ մեկի վեճը չէր, բոլորը թե մեծ եղբայրը, թե ծառաները մարդահայրագործով էր, միայն հայրն էր սպասում, այդպես էլ մեր Տեր Աստվածն է մենակ սպասում մեզ, որպեսզի մենք ապաշխարենք, եւ այն մարդիկ, այն եղբայրները եւ քույրերը, որ Աստծո Սուրբ Հոգով լցված են, Աստծո սիրով լցված են, այսպիսի մարդիկ էլ են սպասում, Աստծո նման սպասում են, որ իրենց եղբայրը քույրը ապաշխարի դարձի գա։ Եվ իսկ այստեղ տեսնում ենք, որ հակառակ բանով, չգիտեմ սա ոնց ասեմ, այնտեղ բարի հայրը, այստեղ անիրավ դատավորը եւ այստեղ հակասության մեջ է Աստված ասում, եթե անիրավ դատավորը, այս դատավորը, որը անիրավ էր, անպարտավան էր, անամոթ էր, նույնիսկ սա կատարեց, բա Տեր Աստված որ իշքան բարի է, սիրող է եւ այլն, այսինքն այս հակասության մեջ Աստծո ուրեմն բարությունը եւ Աստծո պատրաստակամությունը մեզ լսելու եւ օգնելու այս առակի մեջ Հիսուսը սա է շեշտում, այսինքն հակասություն, այնտեղ նմանություններ, այստեղ հակասությունն է այս անիրավ դատավորի։ Եվ տեսնենք ինչ է ասում այս բանի հետ կապված։ Իսկ Աստված իշքան էլ համբերող լինի, միթե իր ընտրյալների համար արդարությունը պիտի չպաշտպանի, որոնք գիշեր ու ցերեկ աղաղակում են իրեն։ Մինչև Աստծո գործերը քննել է, եկեք մի հատ մեր գործերը քննենք, էլի քույրեր, եղբայրներ, եւ ամեն մեկս Աստծուս մեղանալուց առաջ մի հատ այս նախադասությունը ուշադիր լսենք։ Գիշեր ու ցերեկ աղաչում են իրեն։ Մենք արդյոք մեր մեջ կա մարդ, որ կարող է ասել, որ Ես չեմ ասում չկա, ես հարց եմ տալիս, արդյոք մեր մեջ կա մարդ, որ կարող ասի, որ ես գիշեր ու ցերեկ աղոթք եմ անում Աստծուն։ Ուրեմն մինչև Աստծո գործերը քննելը մի հատ տեսնենք, մենք Աստծո պատվիրանները պահում ենք արդյոք թե չէ։ Սա պայման է, գիշեր ու ցերեկ պետք է խնդրենք, միշտ աղոթքի մեջ լինենք, որպեսզի Աստված լսի եւ կատարի։ Չնայած այստեղ ասում է Իշքան էլ համբերող լինի։ Մեկ ուրիշ թարգմանության մեջ ասում է երկայնամիտ։ Ինչ աշնակում համբերող երկայնամիտ Աստծո հետ կապված։ Մենք չգիտենք, ինչ որ խնդրում ենք, մենք իհարկե ցանկացած մարդ, որ մի բան խնդրում է Աստծուց, մտածում է, որ իր խնդրանքը բարի բան է։ Բայց միայն Աստված գիտի, իրոք բարի է դա թե ոչ։ Քեզ համար դա բարի է թե չէ։ Օրինակ ես տեսել եմ, ինչ որ մեկը, ինչ որ միտեղ աշխատում է, ասում Տեր Աստված, ես էլ կուզնամ իր տեղը աշխատեմ։ Եվ տեսնում, որ այդ մարդու համար լավ է, բայց ես չգիտեմ, միգուցե այդ մարդու համար լավ է, բայց իմ համար լավ չլինի։ Աստված ամեն ինչ գիտի, այսինքն Աստված երկայնամիտ է, ես կարճամիտ եմ, կարճն եմ տենում, 1-2 քայլ եմ տեսնում, Աստված երկայնամիտ է, ոնց որ 5 տարեկան երեխան շախմատի է գնում, ինքը մի քանի քայլ է սովորել, 5 տարեկան, 10 տարեկան գիտի, որ այս քայլը, հետո նայում է հակառակորդի ինչ քայլ է անում, հետո ըստ այդ քայլի ինքը մի հատ քայլ գիտի կամ երկու հատ որոշումից մայս քայլն անում։ Բայց եթե իր այդ խաղումը ենթադրենք աշխարհի չեմպիոնը, այսօրով աշխարհի չեմպիոն Մագնուս Կարլսոնը, չէ՞, կամ Գարի Կասպարովը, եթե իր այդ խաղումը ինքը 20, 30, 50 քայլ առաջ է հաշվարկել, այսինքն այդ երեխան, որ չնայած
երեխային 5 տարեկան երեխային եւ 50 տարեկան աշխարհի չեմպիոնին համեմատելուց շատ ավելի մոտիկ են իրանք, քան ստե մենք եւ Տեր Աստվածը։ Աստված ամեն բան գիտի, մեր անցյալը գիտի, մեր ներկան գիտի, մեր ապագան գիտի, մեր հավիտենականությունը գիտի։ Մենք չգիտենք, մենք մի քանի քայլ կարող ենք անալիզ անել, լավագույն քաղաքական գործիչները բան պետությունները իմանալով, որ շատ բաներ չեն կարող անել, ինստիտուտներ են պահում ապագան որոշելու համար։ Ես այնպես մի հատ մարդու հետ եմ հանդիպել, որի պաշտոնը ապագայա գետ էր կոչվում, ֆյուչորոլոգ, ապագայա գետ։ Ասեց այդ ի՞նչ պաշտոն, այն ժամանակ չէին այդ երկար տարիներ ժամանակ, մի խոսքով, լեզուս փաթնգավ, շատ ժամանակ տարիներ առաջվա բան եմ պատմում ձեզ, չէի լսել այն ժամանակ, ասես ի՞նչ ա, մարգարեություն ենք, ասես չէ, մենք մարգարեջ ենք, մենք ուղղակի անալիզներ ենք անում, իշքան նաև շատ ինֆորմացիա ենք վերցնում, եւ այդ ինֆորմացիայի հիման վրա ասում ենք ինչ պետք է պատահի, ասենք տնտեսությունում, քաղաքականությունում, պատերազմում եւ այլն, ինստիտուտներ են աշխատում, ինքը դրանց այդ ինստիտուտի աշխատողներից մեկն էր, ֆյուչորոլոգ, ֆյուչոր, ապագա, այսինքն ապագայա գետեր, եւ ասի հետո դե ասեց, եթե մեր անալիզներով ամեն ինչ ճիշտ ինֆորմացիա ունենք եւ անալիզները ճիշտ ենք անում, եւ եթե ֆորս մաժորային ինչ որ եսիմ տարինակ բաներ չլինի, 99% համընկնում է մեր անալիզները բա։ Ես էլ մտածի, խեղճ մեր երկիր, մի քանի հոգի ունենք, այն էլ խելացի են, էլ վիճում են իրար հետ, չեն կարողանում հավաքվել, որպեսզի անալիզ անեն, եթե անալիզ անում, մեկ երկու քայլ ենք անալիզ անում, բայց մեր մոտ կանգնած են այնպիսի պետություններ, որոնք ինստիտուտներ եւ նրանք 500-600 քայլ առաջ են, եւ այսպես կարծենք մենք շախմատ ենք խաղում բանի հետ, այո, այսպիսի հսկաների հետ, բայց մենք մի բան ունենք, որ շատ կարևոր է, որ սա մենք չմոռանանք, Աստված բոլորից է իմաստուն, եւ Աստված այդ ֆորս մաժորային իրավիճակները կարա մցնի, եթե այդ եւ բոլորի ծրագրերը կարան խափանվեն, եթե իր ժողովուրդ աղոթք անի, մենք որ իր ժողովուրդ ենք, Աստծո ժողովուրդ ենք, պետք է աղոթք անենք, որպեսզի Աստված խառնի այս դիվային աշխարհի դիվային ծրագրերը, որպեսզի մենք մեր ժողովուրդը խաղաղություն ունենա եւ կարողանա Աստուն ազատության մեջ պաշտել, ու դրա համար ես նորից հիշեցնում եմ իմ խնդրանքը, որ եթե մենք աղոտ չանենք, մեզ կուտեն ժողովուրդ, մենք շատ փոքր պետություն ենք, շատ փոքր ազգ ենք, բայց եթե աղոտ կանենք եւ Աստված խառնվի, մենք ոչինչ չենք կարող վախենալ, բայց աղոտ կանողը Վարդան եղբայրը չի միայն, Լևոն եղբայրը չի միայն, Ռոզա քույրը չի միայն, մենք բոլորս ենք, եւ ամեն մեկս պետքա այս աղոտ կանենք, եւ եթե հնարավոր է, գիշեր ու ցերեկ պետք է աղոտ կանենք, եւ Աստված մեր աղոտները կլսի, Հիսուսը խոստանում է, թեկուզ երկայնամիտ էլ լինի։ Ահա այսպես մենք չգիտենք մեր ապագան, մենք չգիտենք ինչն է լավ, ինչն է վատ, բայց Տերը գիտի, դրա համար շատ հաճախ Տերը ձգձգում է, ինչու՞ էս երեխան իր ծնողից ինչ-որ բան ա ուզում, մտածելով, որ դա լավ է, բայց ծնողը չի ուզում դա, որովհետև գիտի, որ վնաս է իր երեխային, երեխան իհարկե այդ րոպեին չի հասկանում, մինչև երեխան չմեծանա, ծնողի գաղափարները, ծնողի մտածելակերպը չունենա, նա մտածում է, ջղայնանում է ծնողի վրա, ասում է, մտածում է, իմ մաման, իմ պապան ինչ չեն սիրում, մտածում է, էս լավ կլներ, էս մեր հարևանի բանը իմ մաման ներ, եւ այլն, ինչ ասես, երեխան լավ կլներ առանց ծնող ապրեի, բան, ինչա թե այդ րոպեին իր ուզածը, բայց այդ ինչ որ ինքը ուզում է, իրան վնասը, իսկ իր հայրը, մայրը գիտեն սրա մասին։ Ահա այսպես մենք շատ հաճախ մեզ երեխայի պես ենք պահում, գիտեք, չենք կարողանում մեծանալ, եւ Պողոս Առաքյալն էլ ասում է, ասում է, երբ որ ես երեխայի պես էի մտածում, երբ որ այր դարձա, այսինքն մեծ տղամարդ դարձա, սկսեցի երեխայական այս մտածելակերպը ինձնից հեռու անել եւ ուրիշ ձևով մտածել, բայց մենք շատ հաճախ տեսնում ենք մեր մեջ, որ մենք չենք ուզում կարծես աճենք, երեխայի նման ենք, թե մարդիկ կան 50 տարեկան են, 60 տարեկան են, 60-նաց մարդ են, հետը խոսում ես, ոնց որ լակոտ լինի, զարմանում ես ուղղակի, ոնց որ 15 տարեկանում էին իրանց պահում, այդպես են պահում իրանց, հիմա այս մեր երիտասարդները գնան դրանցից ինչ սովորեն, ասում ենք ծերերին հարգեք բան, էլի ենք ասում, բայց պետք է դա էլ հաշվի առնենք, չեն մեծանում մարդիկ այսօր, սա մեծ անեծք է, մանավանդ տղամարդիկ, ոնց տենց լակոտ մնացել են, այդպես լակոտ էլ մնում ենք, ցավոք սրտի, բայց մենք որպես քրիստոնյաներ պետք է աճենք հավատի մեջ։ Ես որ աշխատում էի միտեղ, հիմա դա չեմ աշխատում, այն ժամանակ շատ տարբեր տեղեր էինք գնում, տարբեր եկեղեցիներ էինք այցելում, եւ
եկեղեցիներ կան, որ հրավիրում էին քարոզելու, քարոզում էին ինչ որ մի հատված համայրա միշտ մարդիկ մոտեցել են, ձեզ ասեմ մեր մոտ էլ ա եղել դա, բայց դրսերում ավելի շատ ա եղել, մոտենում են եւ ասում են այս բանը չասեցիր, այն բանը չասեցիր, իրանք ինչ որ բաներ գիտեն այդ հատվածի մասին եւ ուզում են նույնը լսեն, սա էլ մանկամիտ բան ա, գիտեք, օրինակ երեխան մենք ենք, ես հիշում եմ, երբ որ ես երեխայի եւ իմ երեխաներին են, մի հեքիաթը մի ձև որ պատմում էր, հետո որ մի բառ բաց էր թողում, բան ասում են չէ, էսի, չէ, այս սա ես երեխայի ես, այսպես կոմֆորտ են զգում, էլի այդ նույն բանը, որ անդադ լսում են, անդադ, ահա, այո, եւ այսպես շատ հաճախ մենք էլ որ քարոզ ենք լսում եւ նոր բան ենք լսում, կամ մեր չլսած բանն ենք լսում, չնայած նոր բան չկա, ամեն ինչ ասված է ժամանակին, հայրերի կողմից ասվել է, ուղղակի այդ մարդու համար, որ նոր բան է, սկսում է իր այս միտքը այսպես բորբոքվել եւ գալիս են ասում են, բայց բանը չասցիր, պետք է սենց ասեի, եւ այլն եւ այլն, բայց մենք պետք է կարողանանք ոչ թե քարոզիչին լսել, այլ Սուրբ Հոգուն լսել, որտեղ Աստված ոչ թե ուզման նոր բան լսես, ասենք կամ լսենք, ինչպես հեթանոսներն էին անում աթենքում, ասում են նրանք ուզում էին նոր բան ասենք կամ լսենք, բայց մեր մոտ մի քսա մի քիչ ուրիշ բան ա, մենք ուզում ենք մեր ուզած բաները ասենք ու լսենք, մենք էլ սենց ենք ձևափոխել սա, մեր ուզած բաներն ենք անդադ ուզում լսենք, չենք կարողանում թույլ տալ, որպեսզի Սուրբ Հոգին խոսա մեր հետ, ուրեմն ահա տեսնում ենք, որ պետք է աղոթքով աճենք մենք էս մեր կյանքի մեջ, հոգևոր կյանքի մեջ, եւ սրա լավագույն տարբերակը, հոգևոր աճի լավագույն ձևը, ամենակարճ ձևը Աստծո հետ շատ ժամանակ անցկացնելն է, աղոթքով մտնել Աստծո ներկայության մեջ, երբ որ Սուրբ Գիրք ենք կարդում, մտնենք Սուրբ Գրքի միջավայրի մեջ, Սուրբ Գիրքը այս տառերը, որ գրված են, սրանք Սուրբ Հոգով են գրված եւ հոգի կա սրա մեջ, եւ եթե ես ուղակի կարդում եմ, գիրք եմ կարդում, բայց եթե ես կարդում եմ, աղոթքով եմ մոտենում, աղոթքով եմ կարդում, այդ հոգին, որ ես գրքի մեջ կա, իմ հետ սկսում է խոսալ, իմ հոգու հետ սկսում է խոսալ, եւ ես լրի ուրիշ ձեւով եմ ընկալում Աստծո խոսքը, որպես Աստծո խոսք, որպես Աստծուց ինձ ուղված խոսք, ահա այսպես պետք է մենք Սուրբ Գիրքը կարդանք, աղոթք անենք, բայց ցավոք սրտի սա ապացուցված բան է, հայտնի բան է, որ այսօրվա քրիստոնյաները դա արդեն 20-րդ դարից էր սկսել, հիմա ավելի շատ չեն կարդում, Սուրբ Գիրք համարյա չեն կարդում եւ աղոթք էլ համարյա չեն անում, մի օր Անգլիայում մեկը ինձ ասեց, մեր բան են արել, որ աղոթք ենք անում մենակ հաց ուտելու ժամանակ, նենց էլ եկեղեցուց դուրս հաց ուտելուց աղոթք են անում, արագ ուտում են, այդ էլ մնացել է այսպես սովորություն, մնացած ոչ մի բանի համար աղոթ չենք անում, միշտ կարդացինք, որ Տեր ասում է ամեն ինչի համար աղոթք արեք, ասում եմ ձեզ, թե նա շուտով նրանց իրավունքը կպաշտպանի, բայց երբ մարդու որդին գա, արդյոք հավատ կգտնի երկրի վրա, այս հարցը շատ լուրջ հարց է, որ Հիսուսը տալիս է, եւ քանի մոտենում է մարդու որդու գալուստը, այնքան ավելի այս հարցը սրվում է մեզ համար, արդյոք մենք հավատարիմ ենք Աստծո տնտեսության մեջ, արդյոք մենք հավատարիմ ենք աղոթքի մեջ, արդյոք երբ որ Հիսուսը գա, մեզ որպես հավատարիմ տնտեսներ կգտնի, թե ոչ, հարց է սա, որ պետք է մենք պատասխանենք ամեն մեկս մեզ համար, ուրեմն կարդացինք, որ Տերը հորդորում է մեզ առանց հոգնելու հարատևել աղոթքի ժամանակ եւ չվհատվել, նույնիսկ եթե Աստված իր երկայնամտությամբ մի քի ուշացնի կամ չտա մեր խնդրակները, մենք պետք է խնդրենք, ինչեւ որ Տերը այս կամ այն ձևով կպատասխանի, եւ հաջորդ սա աղոթքի ձևի մասին էր, եւ հաջորդ առակը, որ պատմում է Հիսուսը, ինչպիսին մեր դիրքը պիտի լինի աղոթքի մեջ, սա հայտնի փարիսեցու եւ մաքսավորի առակն է, որ հիմա նորից կկարդանք միասին եւ տեսնենք, եւ այս առակն էլ ասաց նրանց, ովքեր վստահ էին իրենց վրա, թե արդար են եւ ուրիշներին առամարում էին, այս առակն էլ ասաց նրանց, ովքեր վստահ էին իրենք իրենց վրա, այս նրանց համար է այս առակը, ովքեր իրենք իրենց վրա վստահ են, թե արդար են եւ ուրիշներին առհամարում են, երկու մարդ բարձրացան տաճար աղոթելու, մեկը փարիսեցի, մյուսը մաքսավոր,
Փարիսեցին կանգնեց եւ ինքն իրեն այսպես աղոթեց. Աստված իմ, շնորհակալ եմ քեզանից, որ ես ուրիշների պես չեմ, հափշտակող, անիրավ, շնացող, կամ էլ այս մաքսավորի պես. Շաբաթը երկու անգամ ծոմ եմ պահում եւ իմ բոլոր ունեցվածներից տասանորդ եմ տալիս. Իսկ մաքսավորը հեռու կանգնած նույնիսկ աչքերը չէր կամենում երկինք բարձրացնել, այլ իր կուրծքը ծեծելով ասում էր. «Ով Աստված, ողորմիր ինձ մեղավորիս»։ Ասում եմ ձեզ, որ սա արդարացած գնաց իր տուն եւ ոչ թե Փարիսեցին, որովհետեւ ով բարձրացնում է իր անձը, պիտի խոնարհվի, եւ ով որ խոնարհեցնում է իր անձը, պիտի բարձրանա»։ Ժամանակ ունենք, ուզում մի հատ կյանքի վկայություն տամ այս Փարիսեցի եւ Մաքսավորի առակի վերաբերյալ, հետո կշարունակենք։ Ես մի քանի տարվա հավատացյալ էի այս Մաքսավորի եւ Փարիսեցու առակի մասին, մի քանի քարոզ լսեցի տարբեր, ենթադրենք մի 6-7 տարբեր քարոզներ լսեցի, տարբեր մեկնություններ։ Հետո գրքերում, բաներում այսպես կարդում էի նորից մեկնություններ եւ հավաքվեց իրար հետ մոտավորապես մի 25-30 հատ տարբեր մեկնություն այս մի փոքրիկ հատվածի վրա, եւ ամեն անգամ նոր մեկնություն գալուց ասում էի, ու անկեղծ էի, սրտիս մեջ ասում էի, վերջ, էլ նոր բան չի լինի, որովհետեւ էլ ինչ պիտի լինես, էս ինչ առակ, կարճ առակ, էլ երկու հոգի աղոթում են, մեկ էս հպարտ աղոթում, իրա բաներն ա դնում Աստծո առաջ, իրա կատարած օրենքի գործերը, մեկն էլ մեղայա գալիս, պարզա, իրոք պարզա եւ կարճ պատմություն ա, եւ ամեն անգամ որ ասում էի, վերջ, ցա վերջի մեկնությունն ա, Տերը մի հատ նոր մեկնություն էր տալի, ուրեմն բացի լսելուց, կարդալուց, Աստված հայտնություններով մի հատ նոր մեկնություն էր տալի, ասում էի, վայ, ուրախանում էի բան, հետո ասում էի, լավ, այս էլ ու վերջ, էլ ես էլ ու всё էլ չի լինի, նորից էր տալիս, նորից էր տալի։ Հիմա թիվը որ չեմ ուզում սուտ խոսել, որտեղ լավ չեմ հիշում, բայց երևի մի 50 հատ կամ նույնիսկ ավել Աստված անընդհատ այսպես հայտնություն էր տալի այս փոքրիկ։ Այն ժամանակ շատ ինքնավստահ տղա էի եւ լավ հիշողություն ունեի, սաղ հիշում էի, ասում էի, երբ որ մի օր հանկարծ քարոզի չլնեմ, ես 50 հատը կամ 150 հատը կպատմեմ, բայց երբ որ քարոզի չեղա, ուղղես փչացավ եւ հիշողություններս կորավ, բայց ամեն դեպքում լավ է, բայց այս հիշողությունը հիշում եմ, որ Աստված անընդհատ հայտնություն էր տալի։ Սա Աստված հատուկ արեց, որպեսզի ես մի բան հասկանամ, որ Աստծո խոսքը չափից դուրս խորը խոսք է, բազմաշերտ է, առաջի շերտերը շատ կարևոր են, գրված այստեղ, մենք ենք կարդացինք ամենակարևոր նյութը ինչ է, բայց չի նշանակում, սրանից բացի ուրիշ բան չկա։ Աստծո խոսքը շատ խորն է եւ շատ բազմաշերտ է, եւ Սուրբ Հոգին եթե սկսում է բացատրել, բացատրում է։ Եվ այս փոքրիկ վկայությունից հետո, որը Աստծո փառքի համար է իհարկե, որտեղ Աստված էր տվել, Աստված էր հիշողությունից հանել, այո, եւ եթե հիմա լիներ, կհիշեի, էլի։ Մենակ մի բան եմ հիշում, որ մի հատ երգ էի լսում ռուսերեն, այդ ամենավերջի հայտնությունն էր, որ Աստված տվեց բանը, այսինքն երգը սրա մասին չէր, բայց Աստված միտքս բացեց եւ ասում էր, ռուսերեն էր երգը, ասում էր, Աստված քեզ ա ուզում, ոչ թե քո ունեցվածքը։ Եվ ես ոնց որ ես Փարիսեցու ա, էլի բան եկավ առաջս, որ Փարիսեցին իրա ունեցվ, ասում ես իմ ունեցվածքից 10% եմ տալի, ես ծոմ եմ պահում, ես եմ անում, Աստված այդ չի ուզում, Աստված իրան ա ուզում, իրան, որ ինքը նվիրվի Աստծուն, իրա սիրտը նվիրի, ոչ թե սրա բան։ Եվ ահա այսպես ա, դրա համար մաքսավորը, որ ոչինչ չէր տվել Աստծուն, մաքսավորը շքիստ մեղավոր մարդ էր, բայց այդտեղ, որ ողորմություն էր խնդրում Աստծուն, իր անձն էր նվիրում, ինքը գիտեր, որ բան չունի նվիրելու Աստծուն, բան չունի, որ Աստծուն ասի, «Ես բանը արել եմ»։ Ինչ որ արել էր, վատ բաներ արել, բայց մի բան կար իր մտքի մեջ եւ իր սրտի մեջ, որ ինքը ավելի շատ հավատում էր Աստծո ողորմածության, Աստծո բարությանը, մտածում էր, որ Աստծո մոտ ողորմություն կգտնվի։ Ամեն դեպքում Աստված բարի է, եթե ես իրոք անկեղծ մեղագամ, Աստված կների ինձ։ Եվ իմացեք, որ այն ժամանակ, երբ որ աղոթք են արել մարդիկ, տաճարում էլ կանգնած, սովորությունը այսպես ա եղել, որ բարձրաձայն են աղոթել։ Փարիսեցին ինչ աղոթում էր, մաքսավորը լսում էր իր կողքը կայնից, այդ որ ասում էր, սրա նման էլ չեմ, մաքսավորը լսում էր։ Եվ ինչ որ Փարիսեցին իր այդ լավ բաները, իրոք լավ բաներ էր արել, օրենքի բաներ էր, եւ Փարիսեցիները շատ ավելի բան էին անում, ինչ որ օրենքն ա պահանջում, բայց անում էին օրենքի մտածելակերպով։ Հիսուս ասում ա, մանանեխի 10-որդ եք տալի, ինձ ես իմ ինչի, այսինքն որ օրենքը չէր պահանջում, ավելի մանրացրել էին, ավելի շատ
ավելի շատ էին տալիս, քան ցե տասանորդներ։ Բայց ամեն դեպքում իրանց մտածելակերպը գիտեք ինչ էր, որ դրա վրա էին հիմնում, ոչ թե Աստծո ողորմածության վրա, իրանց փրկությունը, այսինքն իրանց արածների վրա էին հիմնում, որը սխալ էր։ Մենք պետք է Աստծո որդու Հիսուս Քրիստոսի զոհաբերության վրա հիմնենք մեր հավատը, Աստծո որդու Հիսուս Քրիստոսի հարության վրա հիմնենք մեր հավատը, ոչ թե մեր արածների։ Բայց հավատը, ինչպես ասում է Սուրբ Խոսքը, առանց գործերի մեռած է։ Եթե մենք հավատում ենք եւ գործեր չունենք, մենք մեր հավատը մեռած է, մեռած հավատը չի կարա մեզ հարություն տա վերջի օրը։ Մեր հավատը պետք է կենթանի լինի, որպեսզի մենք հարություն ստանանք։ Եվ մեր եկեղեցու Սուրբ Հայրերը հավատացյալների երեք վիճակ են սովորեցնում մեզ. Ստրուկի վիճակ, կամ ծառայի վիճակ, վարսկանի վիճակ եւ որդի։ Եվ այս երեք տարբեր մակարդակներով հավատացյալը պետք է անցնի։ Ահա տեսնում ենք այստեղ այս մակարդակները, տեսնում ենք եւ ընդհանրապես ի՞նչ է ստրուկի վիճակով հավատացյալը։ Սա այն հավատստրուկով, այն ժամանակ մանավանդ ստրուկ ասելով մարդիկ հասկանում էին ինչ է ստրուկը, ոչ մի իրավունք չուներ, ինքը ամբողջությամբ պատկանում էր իր տիրոջը եւ ինչ որ անում էր վախի պատճառով էր անում, որ Տերը իրան չպատժի, որտեւ կարող էր Տերը պատժել, նույնիսկ սպանել, ոչ մեկ չէր գալու տիրոջ հասնել, այս մարդուն խե սպանել, որտեւ ինքը մարդ չէր, ինքը ստրուկ էր։ Ահա առաջի, այսպեսի հայրերը ասում են, այսպեսի հավատացյալներ կան, որոնք Աստծո պատվիրանները կատարում են վախից ելնելով, միայն վախից ելնելով, այսինքն որ հանկարծ դժոխք չընկնեն, հանկարծ ուրեմն իրանց Աստված չծեծի եւ այլը։ Երկրորդ բանը, մակարդակը, որ ավելի լավ է, բայց դեռ Աստծո ուզածը չի, սա ուրեմն վարսկանի մակարդակն է, երբ որ մարդը Աստծո պատվիրանները կատարում է բան ստանալու համար, օգուտ։ Ինչպես վարսկանը ո՞նց է, վարձ, ասում է իր Տերը, որ վարձել է, ասում է, բան արա, այսքան փող կտամ քեզ, ինքը աշխատում է, որպեսզի այդ փողը ստանա։ Տերը չի հետաքրքրում իրան, իրան հետաքրքրում է այդ իրա վարձը, ինքը ինչ է ստանալու։ Շատ հավատացյալներ էլ մեր Սուրբ Հայրերը ասում են, որ այսպես են պահում իրենց, այսինքն Աստվածը չի հետաքրքրում իրանց, վարձն է հետաքրքրում։ Աստված կորտնի, եթե ես բան անեմ, Աստված կորտնի, ես պահեմ այս պատվիրանը, որպեսզի փորձության մեջ չընկնեմ եւ այլն։ Եվ երրորդ բանը, որ ամենալավ տարբերակն է, սա որդի լինելն, Աստծո որդի լինելը, ինչպես որդին հոր ձայնը լսում է, որովհետև սիրում է հորը, եւ չի ուզում հոր սիրտը ցավեսնի, չի ուզում հորը նեղացնի, դրա համար է կատարում հոր հրամանները, հա, եւ որդին գիտի, որ ինչ որ հայրը ունի, իրանն է, ինչպես այդ անառակ որդու ժամանակ կարդացինք, ասում է, ես կգնամ, հորս կասեմ, քո վարսկանների մեկի պես արա, բայց հայրը չի ուզում վարսկան, հայրը վարսկան շատ-շատ ուներ, իր տունը լիքն էր վարսկաններով, իրան նոր վարսկան պետք չէր, իրան որդին էր պետք, որը մեռել էր, բայց կենթանացավ, վերակենթանացավ։ Եվ Սուրբ Հայրերը ասում են, այս երեք բաներն էլ պետք է անցնեն, հավատացյալը անպայման անցնի, որովհետև եթե մենք չվախենանք դժողքից, չվախենանք Աստծուց, մենք ամբարտավան ուրեմն բաներ կանենք, եւ մենք տեսնում ենք, որ շատ այսպես աղանդավորական բաներ, ասում են դժոխք չկա, հավիտենական չարչարանք չկա, բան մարդկանց մեջից այս վախը անում են, որպեսզի այս մարդիկ արհամարեն Աստծուն եւ մտածեն, դե լավ, դե որ չարչարանք չկա, բան։ Եվ երկրորդ տարբերակը, որ ավելի բարձր այս մակարդակը, սա է, որ մարդիկ ակնկալություններ ունեն Աստծուց, այլ է լավ, բայց ավելի լավը ուրեմն միայն մաքուր, այսինքն ինչպես հայրերն ասում, բարին անենք բարիի պատճառով, այսինքն ես բարի եմ անում, որովհետև գիտեմ սա Աստծո կանքն է, որովհետև սա բարի է, ոչ թե որովհետև վարձք եմ ստանալու, փրկվելու եմ եւ այլն, բարի կա, բարին անել, որովհետև դա բարի է, որովհետև դա Աստծո սրտին հաճելի է։ Հիմա Պողոս առաքյալը ասում է, ես Պողոսս Տեր Հիսուս Քրիստոսի ծառան կամ ստրուկը ձեզ գրում եմ։ Բա ո՞նց է, որ Պողոս առաքյալը առաքյալ էր, ասում է ստրուկ, ասում է ծառա, կամ ո՞նց է, որ ավետանում էլ կարդում ենք, ասում է վարսկ պիտի ստանան բոլորը եւ այլ եւ այլ։ Սա սա է, որ Հովհաննես ավետարանիչ ասում է, կատարյալ սերը մի կողմ է վանում վախը,
Այսինքն ես կարող եմ ստրուկ լինել Աստծո, ինչպես որդին կարա ստրուկի գործ անի տան մեջ, բայց դրանով նրա որդիությունը չի կորում։ Այսինքն մենք եթե Աստծո որդիներ դառնանք իրականապես, եթե մենք ստրուկի գործել անենք Աստծո եկեղեցում, մեր որդիությունը դրանով չի բանանում, մենք ստրուկ չենք։ Ասենք ստրուկը կոշի կամ ակրում, ենթադրենք իրա գործը հետա, իրա այդ հարուստի որդին էլ կարա իրա կոշիկը ինքը մաքրի, դրանով ստրուկ չդառավ այսինքն։ Հասկանում եք, չէ՞, ինչ եմ ասում։ Եվ վարսկանը, որ աշխատում է տան մեջ, փող է ստանում, հայրը կարա ինչ-որ փողեր տա իրա որդուն, բայց դրանով ինքը վարսկան չդառավ։ Այսինքն նա կարա վարսկանի գործ անի, հայրը կարա ասի, ես բան արա, բան, ես կան փող կտամ քեզ տղա ջան, բայց նա չի անում, որ այդ փողը ստանա։ Նա որդի է, և փողն էլ ստանա, չստանա, ինքը մնում է որդի։ Ասա է որդու հոգեբանությունը, որի մասին խոսում են հայրերը, ոչ թե ասում են Աստծուց չվախենաք, այլ Աստծուց վախեցեք որպես Աստծո որդի, Աստծուն ծառայեցեք որպես Աստծո որդի, ստրուկի հոգեբանությունը, վասկանի հոգեբանությունը պետք է մեր մեջից դուրս գա, պետք է կամաց, կամաց, կամ արագ, արագ, չգիտենք, թույլ տանք, որ Սուրբ Հոգին մեր մեջից հանի էս ամեն ինչը, և մենք այդ ժամանակ չենք վախենա ոչ մի ծառայությունից, չենք վախենա ոչ մի Աստծո օրհնությունից կամ օրհնության պակասից, մենք որդիներ ենք Աստծո, մենք դուստրերն ենք Աստծո, և Աստված է որոշում, սա Աստծո տնտեսությունն է, մենք Աստծո տնտեսության մեջ մեզնից մնում է մենակ հավատարիմ տնտեսներ լինենք, և այսօր այս տնտեսությունը սա է, որ մենք ամեն բանի համար աղոտք անենք, միշտ հարատև աղոտք անենք և չվհատվենք, որ մենք ինքներս մեզ բարձր չդասենք մյուսներից, փարիսեցու կերպարանքը չընդունենք, որտեղ փարիսեցիները, որ կարդակ կարծեմ էլի Ղուկասի ավետարանն այդ վայերը, որ Հիսուս ասում է փարիսեցիներին, սարսափելի բան է, որտեղ փարիսեցիները այս բոլոր բաները պահելով, այս ստրուկի վարսկանի հոգեբանությունով, իրանք վարսկ էին պահանջում անդադար Աստծուց, և Տերը, որ Պողոս առաքյալը ասում է, քաղցր եղեք, գթած, իրար ներելով, իրար սիրելով, մենք տեսնում ենք, որ այս փարիսեցիները և փարիսեցիների պես մտածող մարդիկ եկեղեցում էր, չէ՞ քաղցր չեն, շատ դառն են մյուսների հանդեպ, հեշ գթած չեն, շատ անգութ են, և չեն ներում, հիշաչար են, և այսպիսի մարդկանցից դառնության արմատը դուրս գալի և ապականում է եկեղեցում էր շատերիս, բայց ես նորից եմ կրկնում, մի մտածեք սրական նրա մասին, մտածեք միգուցե դուք քաղցր չեք, որ Տերը ուզում է, որ մենք քաղցր լինենք, ինչ մենք դառն ենք, որովհետև մենք մտածում ենք SSS արել եմ ու սկսում եմ առամարելով նայել մյուսներին, այդ ժամանակ դառնանում է իմ քաղցրությունը, սերը փոխանում ենք, որ ինձ գնահատեն, վարձք ստանամ, և այլ, և այլ, և սիրով չեմ անում, վարձքի համար եմ անում, այսպիսի փարիսեցիական և մաքսավորական մտածելակերպ, այս դպիրական ավելի շուտ, փարիսեցիական և դպիրական մտածելակերպը, Անանիայի Սափիրայի ձևով ապրելը, կեղծավոր թթխմորը խմորում է կամաց-կամաց, խմորում է, բայց նաև գիտենք, որ ով ինչ անի, Տերը հարց է տալիս, երբ որ ես գա, երբ որ մարդու որդին գա, որդին մարդու գա, արդյոք հավատ կգտնի, չէ ասում եկեղեցիներ կգտնի, հավատացյալների խումբ կգտնի, մի հոգի հավատացյալ կգտնի, այո, եթե դու ես այդ հավատացյալը, այդ մի հոգին կարող ես դու լինել, դու կողքիններիդ մասին մի մտածի, քեռուդ տղու մասին չգիտեմ ինչ, ես իմու մասին մի մտածի, Զոնքաջիդ կամ ես իմու, դու կարող ես այդ հավատացյալ լինել, թե ոչ, եթե կարող ես, ուրեմն հույս կա, Երեմիայի մարգարեությունն եմ կարդում, և այն ժամանակ կարդում էի, ասում էի, ոայ, այս ինչ են արել Իսրայելը, բան Իսրայելի մասին տենց մտածում էի, բայց հիմա, որ կարդում եմ, նույնիսկ Տեր Տիրոջ ուրեմն ողորմությունով նույնիսկ սկսել եմ զգալ ինչ-որ Երեմիան էր զգում, որովհետև Երեմիան ինքը մարգարել լինելով տեսնում էր ինչ ա լինելու, անալիզ չէր անում, ֆյուչեր ռոլըք չէր, ինքը հստակ տեսնում էր ինչ ա լինելու Իսրայելի հետ, և ասում էր մարդկանց, և իրան առհամարում էին, չէին լսում, լիքը մարգարեներ կային, որոնք ասմին լավա, լիքը գիտնականներ կային, և Երեմիան տարապում էր, և այդտեղ գրվածա ոչ միայն են ինչ-որ Աստված է իրան ասում, այլև իրա դարդերը, իրա ցավերը, իրա բողոքը այդ ազգի հանդեպ,
Երեմիայի մարգարեությունը եւ 5-րդ գլխի, կարծեմ 5-րդ գլուխն առաջի համարի մեջ որպեսզի չսխալվեմ կարդամ տեսեք ինչ ասում Կարդում եմ ասում Տեր Աստված նենց եմ զգում որովհետեւ իրոք որ մարդը խոսում է ճշմարտությունը եւ չեն եւ Երեմիան զգուշացնում էր եւ ոչ միայն ասում էր որ կործանումա լինելու նաեւ բացատրում էր ինչ անեն որ այդ կործանումից փրկվեն չեն լսում առհամարում են եւ ինքը ինչ էր զգում ինքը գիտեր որ չլսեն առհամարեն սա գալու է եւ տեսեք ինչ է ասում Տեր Աստվածը երբ որ Երեմիան բողոքում էր եւ Տերը Երեմիային ասեց շրջեք Երուսաղեմի փողոցներում եւ տեսեք ու տեղեկացեք Որոնեցեք նրա հարապարակներում, եթե մի մարդ գտնեք, ուշադիր լսեք ժողովուրդ։ Շրջեք Երուսաղեմի փողոցներում, այսօր իրենք Երուսաղեմ ասելով կարող են եկեղեցի հասկանալ։ Եկեղեցու մեջ շրջեք կամ եկեղեցիների մեջ, չգիտեմ։ Որոնեցեք նրա հարապարակներում, եթե մի մարդ գտնեք, եթե մի իրավունք անող ու ճշմարտություն փնտրող գտնվի, ես այս քաղաքին կներեմ։ Եթե նույնիսկ մի մարդ գտնվեր, Տերը կներեր։ Հիմա եկեղեցու մեջ, եթե մի մարդ, ես մի մարդ քանի հոգի են, ես չգիտեմ։ Եթե մի մարդը ես ընեմ, դու ունես, կդառնա 3 մարդ, 4 մարդ, 40 մարդ։ Այս մի մարդը պետքա գտնվի, եւ ես մի մարդը կարող ենք ամեն մեկը ընել։ Դրա համար միշտ ասում եմ, էլի կրկնում եմ, չեմ հոգնում ես բանը կրկնելուց։ Սրան նրան մի նայի։ Ես կարող եմ որոշում կայացնել։ Դու կարող ես հենց հիմա որոշում կայացնել։ Նոյի նման ամբողջ աշխարհը բղծության հետևից գնա, ես պետք է Աստծո հետևից գնամ։ Աբրահամի նման ամբողջ աշխարհը հեթանոս Աստվածների է պաշտում, ես ճշմարիտ Աստծուն պիտի պաշտեմ։ Հեսուի նման ամբողջ Իսրայելը, եթե նույնիսկ ուրքերը հետևից գնա, ես իմ տունը Տերը պիտի պաշտենք։ Ահա այս մեկ մարդը շատ կարևոր է Աստծո ժողովրդի համար, եւ այդ մարդ մեկ մարդը Տերը սպասում է, որպեսզի ես ու դու լինենք։ Թող Տերը օրհնի մեզ, որպեսզի հավատանիմ տնտեսներ լինենք, որպեսզի փառավորվի ամենասուրբ երրորդությունը, Հայրը, Որդին, Սուրբ Հոգին, ամեն։